Նոյեմբերի 3-ից 10-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5425 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 173 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 207 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 227 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարանիշի հետ կապված 26, կեղծ հաշվառման համարանիշով երթևեկող 1, ժամրակապված վարելու 890, առանց մանկական նստատեղի car seat-ի 8, վարելու ընթացքում ծխելու 412, վարելիս հեռախոսից օգտվելու 275, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 97 և 1688 այլ իրավախախտում։ 149 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 229-ը տեխնիկական զննություն չանցած, 84-ը լուսարձակների անսարքությամբ, 100-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 96 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13620 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 264 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 224 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 446, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 6 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարանիշի հետ կապված 44, ժամրակապված վարելու 3179, առանց մանկական նստատեղի car seat-ի 167, վարելու ընթացքում ծխելու 516, վարելիս հեռախոսից օգտվելու 612, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 66, արագության գերազանցման 2540 և 3290 այլ իրավախախտում։ 415 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1038-ը տեխնիկական զննություն չանցած, 814-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 33 բեռնատար, 164-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 42 անձ։